որ օրհասական մասշտաբի է հասել Հայաստանում կառուցապատման խնդիրը, ստեղծվել է այս խումբը մի բարձ պատճառով, որպեսզի միախմբի մարդկանց, որոնք ունեն նմանատիպ խնդիրներ եւ չգիտեն ինչ անել։ Ունի 15 այլ բնակիչ են, բայց խոսում եմ երեք շենքերի առումից, դատարան որոշումը անտեսվել է, եթե հիմա գնանք, փաստել, որ ոչ մի հարցար այնտեղ չկա եւ անգամ տեղ էլ չկա ծարտանգելու։ Երկիրը չեն հնդակելու, չեն կարտագարտելու, մնալու ենք ու կրվել ենք։ Ոչ թե պայքարել ենք խոսքով, այլ ես դա դեռ մարդու իրավունքների պաշտպանին էլ եմ գրել, ինչ ձևով մեր դեմ կպայքարեն, համաշենք ստանալու ենք։ Կգան խոսքով, կստանան խոսք, կգան զենքով, կստանան զենք։